Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Այնուամենայնիվ իմ կոնկրետ հարցադրումների պատասխանը ես կարծում եմ ստացա։ Ես ակնհայտ արձանագրում եմ հակասություն Հայաստանի Հանրապետության սահմանադրության և ընտանեկան օրենսգրքի միջև։ Հիմա ինչպես դուք ասում եք, որ հաշվենակատ հաշվի են կարել, և առհասարակ ես երբեք չեմ կիսել այն տեսակետը, որ մենք մեր օրենքները ընդունելու համար ընդամենը որպես հիմնավորում բերում ենք այս կամ այն երկրում նման հասկացության գոյությունը։ Ես հարգում եմ բոլոր երկրների ինքնավարությունը, անկախությունը, ազգային ավանդույթները, բայց նորից եմ կրկնում, բաներ կան, որ պետք է հաշվի առնեն մեր տեղական առանձնահատկությունները։ Ես չեմ գտնում, որ դա կնպաստի որևէ ընտանիքի ներընտանեկան հաշտության ամրապնդմանը, եթե հայրը դաստիարակչական մղումների ձեռներով երեխայի հետ կոպիտ խոսի և աշխատանքից վերադառնալուց տեսնի մի ոստիկան այնտեղ կանգնած 100 մետրից չի թողնում մարդ մոտենա իր տանը։ Հիմա թե դա Ավստրալիայում այդպիսի դրույթ կա, դա որքանը օրինաչափ նախատեսել մեր երկրում։ Եվ նորից եմ կրկնում, խնդրում եմ կոնկրետ ասել, դուք չեք տեսնում հակասություն Սահմանադրության 37 հոդվածի համաձայն, որի ուղղակիորեն նշված է, բացառապես դատարանի օրինական ուժի մեջ մտած դատա վճռով կարող են սահմանափակվել ծնողների ու զավակների տեսակցությունը և դրան հետ կապված մյուս իրավունքները, և երկրորդ, ինչով է բացատրվում ընտանեկան հարաբերությունները կարգավորող բուն օրենսդրական ակտի, ընտանեկան օրենսգրքի և այս նախագծի միջև հակասություն, արդեն ասացի, փաստական ամուսնական հարաբերությունների ընտանիքի անդամ հասկացության, ընտանեկան օրենսգրքում ընտանիքի անդամ հասկացությունը շատ սահմանափակ է, քանակը անձանց, իսկ այստեղ ուռճացվել է փեսան, հարսը և այլը։ Այս հակասությունները ինչով եք բացել։ Շնորհակալություն։ Ուրեմն, ինչ վերաբերում է սահմանադրության հետ, մենք այդտեղ սահմանադրական կարգավորումների հետ որևէ հակասություն չեք տեսնում։ Ինչու՞, որովհետև իհարկե իրավացիք համապատասխան, ուրեմն, ծնողական իրավունքներից կամ հանդիպելու այդ սահմանափակումները կարող են ընդունվել միայն դատարանի որոշմամբ, և համապատասխանաբար այդ սահմանափակումները նախատեսված են ուրեմն պաշտպանական որոշման դեպքում, որը ընդունում է դատարանի կողմից։ Ինչ վերաբերվում է անհետաձգելի միջամտություններին, ապա եթե ուշադիր եք եղել, այնտեղ խոսքը գնում է ոստիկանի կողմից երեխաների տեսակության ժամանակակից սահմանելու, այսինքն նախատեսվում է, թե ինչպես, ինչ կարգով այդ տվյալ անձը պետք է ուրեմն տեսակցի երեխաներին, ընդամենը դրա մասին է խոսքը գնում, և պետք է ուրեմն համապատասխան լուծումներ գտնվեն, այո, բայց ինչպես է տեսակցելու, և դա նույնպես մենք դրել ենք մեր ոստիկանության ուրեմն ուսերի վրա այդ բոլոր հարցերի կարգավորումը։ Ինչ վերաբերում է փաստական ամուսնական հարաբերություններին, ապա պետք է հաշվի առնել, որ բոլոր սահմանումները, որոնք այս օրենքում կան, դրանք այս օրենքի իմաստով են, և այդ առումով մենք ինչ-որ նորամուծություններ մեր ընդհանուր ընտանեկան օրենսդրության մեջ չենք մտցնում։ Խոսքը գնում է այս օրենքի իմաստով ուրեմն ձևակերպումներին, և համապատասխանաբար ձեր մատնանշած ձևակերպումը վերաբերվում է այն իրողությանը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետության հազարավոր, տասնյակ հազարավոր ուրեմն ընտանիքներում, երբ որ ընտանիքը ձևավորվել է նորմալ, մեր լավ հայկական ընտանիքը, ուղղակի մարդիկ ինչ-ինչ պատճառով խուսափել են կամ դեռևս չեն գրանցել իրենց ամուսնությունը համապատասխան պետական մարմիններին։ Տիկին Զորաբյանի հարցադրման վերաբերյալ նույնպես կուզենայի ասել, որ օրենքում առաջարկվող կոնկրետ ձևակերպումները ուրեմն այդ մտահոգությունը հանում են։ Ինչու՞, որտեղ օրենքի մեջ խոսքը գնում է, և այստեղ է, որ կարևոր, երբ որ ասում ենք իրավագիտության մեջ յուրաքանչյուր բառը, յուրաքանչյուր արտահայտությունը կարևորություն ունի, խոսքը գնում է, լսեք, դիտավորությամբ, բնակության վայրից, սննդից կամ այլ անհրաժեշտ միջոցից զրկելը, զրկել եզրույթը ենթադրում է, որ այդ ամենը առկա է, և ինչ-որ մեկը դիտավորության դրանից զրկում է։ Դե ընդհանուր առմամբ կարող ենք ասել, մեզ բոլորիս հայտնի է երկրում գոյություն ունեցող սոցիալ տնտեսական խնդիրները, և կառավարության արդեն ընդհանուր գործունեությունը ուղղված է միայն և միակ մի նպատակին, որպեսզի նրանք շուտապետ լուծումը ստանան։ Շնորհակալություն։